Մոսկվայի Արմենիա տաղավարում հայկական հանդերձի տարազի բեմական ցուցադրություն էր։ Մասնակիցները ներկայացնում էին արևմտյան և արևելյան Հայաստանի, Մուշի, Էրզրումի, Սասունի, Արցախի ու այլ գավառների մոտ 4 տասնյակ տարազ։ Ավանդական տարազի ցուցադրությունն ըստ կազմակերպիչների մի նոր հնարավորություն է դրսում ապրող հայ երեխաներին արմատներին մոտ պահելու մեր մշակույթի, ազգային խառնվածքի առանձնահատկությունների և ինքնության մասին պատմելու։ Երբ որ իմանում եմ մարդու արմատը, հենց իր տարազը իրան ավելի շատ է իր դեմքին սազում։ 15-ամյա Էլենին շատ սազել ու նաև դուր է եկել Ղարսի տարազը, ափսոսում է, որ այդ տարազը չի կարող գրել ամեն օր։ Հիմա չես կարա դու զգաս հայկական տարազներով, բայց զարդերը շատ սիրուն հիմա կարող ես հագնել հանգիստ։ Արմենիա տաղավարի դահլիճում փոքրից մեծ ներկայացնում են այն ավանդական հագուստը, որը կրել են մեր նախնիները 18-ից 19-րդ դարերում, համապատասխան գլխարկներով, գոտիներով, ճուխաներով ու զարդերով։ Հայկական տարազները շատ գեղեցիկ են, ասում է նկարիչ մոդելավորող Աննա Միրզոյանը։ Տարազների հավաքածուն ստեղծելու համար սկզբում, ասում է, ուսումնասիրել եմ հայկական տարբեր բնակավայրերին բնորոշ տարազների պատմությունը և ամենաշատ տեղեկություններ կարողացել եմ հավաքել Մուշի և Արցախի տարազների մասին։ Ամենահարուստ աշխատանքներից մեկը դա Մուշն է, Արցախը իմ պապերս հենց Արցախից են, դա ուրիշ էներգետիկա ունի, սա 3 ամսվա աշխատանք է դիմաց և հոգուս ստեղծագործությունն է, էլի։ Մոդելավորողին հաջողվել է նաև նրբորեն զուգակցել հայկական տարազի էլեմենտներն ու օգտագործել պատմական Հայաստանի տարբեր գավառների բոլոր նախշերն ու գույները։ Ցուցադրվող տարազներում գերակշռում է կարմիրը, կանաչը, կապույտն ու մանուշակագույնը։ Ասում է, որ մի փոքր ստեղծագործաբար է մոտեցել տարազների ստեղծմանը, հատկապես առանձնացնում է Արցախի տարազը, որի վրա մարակրկի ձեռքի ասեղնագործ աշխատանք է կատարվել, իսկ գույնի մասով ընտրել է կյանքի գույնը։ Կանաչ կարմիր են ասում, բայց դե ես էլ այսպես եմ արել, որ ավելի կյանքի զգեստի գույններին մոտ լինի։ Կյանքի գույնը շատ է դուր եկել նաև 7-ամյա հայուհուն, նա արդեն գիտի, որ ինքը ցուցադրում է Արցախ հայրենիքի տարազը։ Գիտեմ Արցախի ինչա, մեր հայրենիքն է։ Ցուցադրվող հայկական ավանդական տարազները հայ ժողովրդի պատմության, ինքնության, մեր մշակույթի ինքնատիպության ու ազգային խառնվածքի առանձնահատկությունների մասին պատմող խոսուն դրվագներ են։ Արմենիա տաղավարում անցկացվող ամեն մի ազգային թեմայով միջոցառում այստեղ թողնում է իր հետքը։ Հայկական հոգու մասնիկը և յուրաքանչյուր այցելու տեսնելով նման տրամադրություն, մտնոլորտ ցանկանում է նորից ու նորից վերադառնալ այստեղ։ Ազգային բովանդակությամբ և հայկական մշակույթի տարբեր ոլորտներն ընդգրկող, այլևս ավանդական դարձած ցուցադրությունները, ցուցահանդեսներն ու միջոցառումները օտարներին, հային ու Հայաստանը ներկայացնելու Արմենիա տաղավարի աշխատանքային նոր հայեցակարգն է, հետայսու տաղավարում մշտական է լինելու հայկական հանդերձի, տարազի գունեղ ու զարմանալի ավանդույթների մասին պատմող ցուցադրությունը։ Հիմի Սասունն է, հետո էլ կլինի Մուշը, հետո կլինի Արդահանը, հետո Քրզղարսը, հետո կլինի Էրզրումը, ու ոչ միայն այս տարազներին, մենք շատ միջոցառումներ ենք անցկացնում հայկական հրավիրելով այլ ազգի ներկայացուցիչների, որոնք նրանք կարողանան տեսնել ու ծանոթանալ մեր ելքի, մուտքի, անցյալի, ներկայի հետ, սկսած կուլտուրայից մինչև տնտեսական ձեռքբերումները։ Սուսաննա Հովանեսյան, Դավիթ Մուսինյան, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։